Անալիտիկը եմ Օֆելի Իսրայելյան, պարոն Սիմոնյան, ինչպես դուք էլ նշեցիք, Վրաստանում աստիճանաբար ավելի են խստացվում բռնապոխադրումները։ Նույնիսկ փոփոխությունների համաձայն Վրաստանի տարածք որոշ երկրներից Վրաստանի տարածք մուտք գործող բեռնատարներն ուղեկցում են մինչև տարածքի լքելը։ Կասեք Հայաստանում մենակ սահմանին է ստուգումներ կատարվում եւ բեռնատարների մասով բացի սահմանի ստուգումներ կատարվելուց ուրիշ ինչ է արվում։ Շնորհակալություն հարցի համար։ Իրանի Իսլամական Հանրապետության հետ կապված բեռնափոխադրումների կարգով համարյա թե գործում է նույն ընդհացակարգը, այսինքն մեքենան ժամանում է Իրանի Իսլամական Հանրապետությունից, իրականացվում է մեղրի անցումային կետում բեռնափոխադրում, այսինքն ապրանքը փոխադրվում է հայկական մեքենայի մեջ, կամ եթե դրա անհնարինության դեպքում ուղեկցվում է ագարակ մաքսային հսկողության տարածք, դրա անհնարինության դեպքում արդեն իսկ վերջնական սպառողին, բայց հսկողության ներքո։ Այս ընթացքում, երբ որ մեքենան ժամանում է Հայաստանի Հանրապետություն, այսինքն մեղրի անցումային կետ, ախտահանվում է մեքենան, գործում են գրեթե բոլոր նույն ընթացակարգերը։